Մենությունը ընտրություն չէ, մեկ սխալքալ եւ մենության մեջ ես։ Նրանից գուցե այլևս երբեք չազատվես։ Մարդիկ, որ փորձել են երջանիկ լինել, ճակատագրով միայնակներն են։ Պոպոկը վերջատկում սկսեցի երկու-երկու, բայց թեփը բանը վերացրեց, լավ էր էլի։ Արդեն ջահել չէ, ընկույզը մազերի սպիտակը վերացնում է, իրեն էլ երիտասարդեցնում, բայց միայն տեսքով, հոգին ծայրացավ, հենց որ կինը Ռուսաստանի տոմսը գնեց ու հեռացավ, Օնիկը չգիտի էլ, ամուրի է թե ոչ, կինը գնաց առանց բացատրություն տալու, 10 տարի սպասելուց հետո Օնիկը հասկացավ, էլի էդ չի գալու։ Ես վերջի անգամ որ եկա, գնացինք ընդեն նկարվանք, ես ինքն էս ես եկել։ Ապակա կնոջը Սոչիում էր հանդիպել, սիրահարվել էր ու բանակ գնացել։ Մեկնելուց առաջ միայն անունն էր իմացել, մեկ էլ հասցել։ Աստուքի հայերեն, դե բոլորը նամակ են գրում իրենց սիրուհիների մասին, ոչ մի ես չունեի ոչ մեկին, եւ սկսեցի գրել իրան։ Նամակները դադարեցին, հենց որ Օնիկը ծառայությունն ավարտեց։ Գնացքի տոմսը գնել էր ու տուն էր վերադառնում, բայց գնացքի մեկնելուց 5 րոպե առաջ Օնիկը միտքը փոխում է ու գնում իր նամակների հետքերով։ Ասացի լավ մի հատ եթամ տենամ ոնց է ինքը, այդ րոպեին ինձ անգամ արցունքներ թափեց, ես արդեն վերհիշում եմ այդ բանը, այդ րոպեին այդ Սովետան էլի կինը, ասում է այդ քո արցունքները ինձի բան դարձին, այդ հեղափոխեցին, ես արդեն որոշել էի հետ դառնալ իմ երկիրը։ Ասում եմ, երբ որ դու տեսակ արշուկների արսունքներ հոսեցին, ես ասում եմ, իզնից անգախ ասեցի, չէ, ես անպայման պետի գնամ իմ սիրած տղամարդը նայա։ Սերը տևեց այնքան, որքան շարունակվեց անհոգ ու հարմարավետ կյանքը։ Ցուրտում ու տարիների ռուսկինը չէր դիմանում։ Մի տարին ամուսնու մոտ էր անցկացնում, երկուսը հայրենիքում։ Մինչ կինը օթանավերն էր փոխում ու բնակության վայրը, ամուսինը կնոջից կարոտ մնացած սերը ուրիշներից էր առնում։ 5 տարուց հետո եկավ Երևան, տեսա, որ իմ մոտ մի հատ կին է բնակվում, մի քիչ զայրացավ, հետո 5 տարուց հետո նորից եկավ, այս անգամ էլ մի հատ ուրիշ կին տեսավ, ավելի հիասթափվեց, այդ հիասթափվելը դաժե 2 ժամանակ տվեց, որ այդ կինը հեռանա, այդ կինը հեռացավ, մնաց մի 6-7 ամիս, այնպես էր ինձանից հիասթափվե, որ ասում եմ, անպայման ես քո հետ անկողուն չեմ, դու արդեն ինձ համար զրո ես։ 10 տարի առաջ կինը մեկնեց անվերադարձ, այժմ լիովին մենակ է, կնոջ մասին տանը շատ բան է հիշեցնում, հենց որ հիշողությունն ու կարոտը խեղտում է, օգնության են հասնում բակի շախմատիստերն ու նարդու վարպետները, բայց միայնության ծանրությունը երեկոյի հետ վերադառնում է, տանն իրեն սպասողը միայն կատուն է մնացել։ Ոչ մեկի հավին չեմ ասել, ես ինձ վերագրում եմ, որ ավելի շատ ճակատագրի վերումով էլի, որ ես իմ կյանքը սենց պետի լիներ էլի, ինչքան էլ ես ուզենամ փոխեմ, չի ստացվում էլի, մենակ է ուզենամ փոխեմ, չի ստացվի, այտենց կա, ոնց ես պետի համակերպի։ Օնիկը մենության իր գաղտնիքը լավ գիտի, սիրում էր նրան, ով սիրո ավելի մեծ չափաբաժին էր խոստանում, երբեք լիարժեք սիրված չլինելու զգացումը մի կնոջից մյուսին էր տանում, բայց իր ուզած սերը այդպես էլ ոչ ոք չտվեց։ Միքև իմ դիմացին ինձ չսիրի, ես իրան չեմ կարող սիրել, այդպիսի սեր ես չեմ զգացել, որ ինչ որ մեկը ինձ սիրի, ասենք որ ես կարողանամ իրան սիրել, այդ ձևի չի եղել։ Ժամերով նստում ու սիրած կնոջն է հետևում, երկար համոզելուց հետո Գագիկը խոստովանեց, նա է այն կինը, ով իրեն մենակությունից կփրկի, միայն թե այս անգամ էլ սերը Գագիկին գրկաբաց չի սպասում։ Բարև, ուզում եմ քեզ լավ տենամ, ասեմ, տեսը, քո աշկիս բանկը վրիպի, լավ էլին առաջ, ինչի, չես ուզում։ Թեև հասցրել է ամուսնանալ ու բաժանվել, կյանքում սիրել ու սպասել է մեկին, իր պարող քնարին, սիրո խոստովանություն քնարը այդպես էլ չլսեց, Գագիկը առանց այդ էլ գիտեր, մերժվելու է, որոշեց անպատասխան սերը մոռանալ ամուսնությամբ, մանավանդ տարիքն անցել էր։ Որոշեցի, որ գտնեմ մեկին, որը կարող է, ասենք, ինչ-որ չափով լրացնել այն պակասը, որը
ես զգում եի տվյալ անհասանելի անձնավորության հետ կապված էլի։ Դա իհարկե սխալ մեթոդ է, որովհետև այս սայն հարցը չի, որ կարող ես սեպը սեպով հանել, երբեք մի սիրո նետ, մյուս սիրո նետով հնարավոր չի հանել։ Ամուսնական կապը շուտ խանդվեց, քնարը մնաց անհասանելի։ Անպատասխան սիրուց հետո իրականացավ այն, ինչ Գագիկը կանխագուշակել էր քնարին գրած իր առաջին ու վերջին նամակում։ Երթվեցի վերջին օրով իմ կյանքի, քեզ սիրել մինչև օրը իմ վերջին։ Հենց այս օպերայի մոտ երգը ես տուն էի գնում, կանգարի տեսա, որ ինքը անցնում է փողոցը, մոտեցա ու անմիջապես հանձնեցի ու հեռացա։ Գագիկը համոզված է, անպատասխան սերն է տղամարդուն մենության մատնում։ Ամբողջ կյանքում տղամարդիկ փնտրում են նրան, ումից մի անգամ մերժում են ստացել։ Սիրո մեջ ընտրողը իրականում կանայք են, սիրված չլինելուց մեծ հաշվով տուժում են տղամարդիկ և պարտվում են խոշոր հաշվով։ Միայնակ տղամարդը երկար չի ապրում, հազվադեպ դեպքեր կարող են լինել, որ երկար ապրեն։ Տանը փորձում է քիչ լինել, դրսում հաջողվում է մենությունը մոռանալ։ Ինչ է կատարվում իր հոգում ու ինչպես է վախենում մենակ մնալուց, գիտի միայն ինքը։ Տանը իրեն հասկացող չկա, քույրը անտարբեր է, մայրն էլ միայն օգնել է, որ ընտանիքը քանդվի։ Դուք չեք պատկերացնի, թե ես ձեզանից ինչքան շնորհակալ եմ, որ սենց սրտաբաց զրույց տեղի ունեցավ էլի, որովհետև իմ մերը երբեք ինչ չէր լսի։ Մորս համար դա այդ խնդիրը կարծես գոյություն չունի, նա լրիվ անտարբեր է, թե ինձ հետ ինչ կլինի։ Սիրեցի յարը սարա, յարապտվին ու տարա։ Կան մարդիկ, որոնց համար մենությունը հոգու մշտական վիճակ է։ Շահենը ծնվել է Թեհրանում, ապրել ԱՄՆ-ում, տուն գնել Գերմանիայում, բայց հիմա Երևանում է, Կիսափուլ հանրակացարանում, որը լիակատար դատարկ է։ Առաջին ու վերջին անգամ սիրահարվել է 20 տարեկանում, բայց հարսնացուն մայրիկին դուրս չէր եկել։ Իմ ամեն ինչ ճիշտ եմ ասում, մարդը ճիշտ խոսա, տասնյակ տունը քանդի, տասնյակ ընտանիք է քանդի, որտես խասիակներ, օրինակ ասեն նի արա, ու չես ինչ, ես ուզում ապրես։ Երբ տեսա, որ ծնողների հետ լեզու չի գտում, Ֆլորին առավ ու փախավ։ Ինչ իմանար, որ ծնողները Շեքսպիրյան ողբերգությունների դասեր չեն քաղել, սերը նրանց համար գրքերում նկարագրվող զգացմունք է։ Մամա պապաները ուժեղ խփան իրարու, խփում էին, ջարդում էին մեկ-մեկում, այն աղջիկը մամեն ուզում էր ինձ քաշել իր տունը, ինչպես տան փեսա ես հենի։ Իմ մամեն իմանում էր հարցը, ուժեղ կռի վերանում և ջոգվեցին, գնացինք ու իշտեք վարսանք, երկու հարցակում էր տունը քանդում էին։ Ստիպված էր Ֆլորին հայրական տուն վերադարձնել, այդ օրից ոչ մեկի այլևս չի սիրահարվել, ասում է կանանց հանդեպ հարգանքով է, բայց սիրել չի կարողանում, հիասթափվել է։ Չիմ կբնում, ոչ մեկի շատ հարգում եմ, շատ ամեն կիներին, ամեն աղջիկին, բան շատ եմ հարգում, բայց չեմ սիրում, որ ինչպես ասած մտերմանամ։ Իր սերը, որ այդպես էլ ամբողջ կյանքում չկարողացավ տալ և ոչ մի կնոջ, տվեց երեխաներին, երեք երեխա որդեգրեց ու մեն-մենակ մեծացրեց, թեև լավ գիտեր, որ դրանից հետո ամուսնանալ ու ընտանիք ստեղծելը միայն երազանք է։ Ոչ ոք չէին համաձայն, ոտ առաջ դնեին, ուրիշի երեխա պային, ոչ ոք, հա։ Տարիներ առաջ Իրան է վերադարձել, մի անգամ այգում Ֆլորին տեսել ու չի մոտեցել, երջանիկ լինելու համար արդեն ուշ է, չնայած ոչ ինքը, ոչ էլ Ֆլորը այդպես էլ չամուսնացան։ Անցել այլ, էլ արդեն ոչ իշնայի չի մնացել, իմ սիրցել կե պաղ-պաղ։ Երեսունհինգ տարվա ամուսնական կյանքի վերջակետը դրվեց մի օրում, կինը քաղցկեղով հիվանդ էր, ինքն այդ մասին իմացավ, երբ կնոջը միայն 3 ամսվա կյանք էր մնացել։
35 տարի մի մարդ է հետնա, որ ապրես, ու զգում ես, որ կորցնում ես նավսիգդա, ոհանց կլինի, ոնց որ իմա կենթանի մարդուն բրնեն կեսը կդրեն, կեսը թողեն, այդ վիճակն է ինձնը։ Կնոջմայից հետո Ռուդիկը միանգամից փոխվեց, վախենում էր մենակ հաց ուտելու, նույնիսկ քնել։ Բժիշկները ասում էին, հենց որ կնոջ մաֆան ստրեսն անցնի, վախը կվերանա, բայց վախը այդպես էլ չանցավ։ Մենակ մնալու սարսափը հանգիստ չի տալիս, հատկապես գիշերը։ Ժամը 2-ին արթնացա այն բանով, որ մտանտը Լուդան ինձ ձենա տալի։ Ոնց որ իրան վաբշետը սովորություն էր, չէր ասում սկզբից Ռուբիկ, ասում էր այ Ռուբիկ։ Ոնց որ այդ ձևով ինձ կանչեր, աշկերտս բացեմ ուց էին ագում, ինչ վիճակ կլի մարդի մոտ, ու մինչով լույս ես չեմ կարացի քնել։ Ռուդիկը հիշում է, մահանալուց առաջ կինը խնդրել էր մենակ չմնալ ու շուտ ամուսնանալ։ Ռուդիկը չհասցրեց, մենությունը նրան ֆիզիկապես ու հոգեպես մաշեց, հետո էլ հոգեբուժարանի դուռը հասցրեց։ Քուրս ինձ տարել է հոգեբուժական հիվանդանոց, այնտեղ հիվանդանոցի տնօրենի հետ զրուցելուց հետո ինքն ասաց, ես կարամ բուժեմ քեզի, պետք է սպարկես 10 օր։ Այդ ես ժամազանվեցի, քանի որ դուրս գալուց իրեն մոտից, իրեն կաբինետից դուրս գալուց, ես այդ հիվանդների հետ շփվեցի, ես տեսա, որ դրանք բոլորովին գիժ են, ես դրանց մեջ ես էլ գիժվեմ։ Ռուդիկը դեռ 6 ամիս է, որ մենակ է, վերադարձել ու ապրում է այն գյուղում, որտեղ ժամանակին ծանոթացել էր կնոջ հետ, հույս ունի, որ տուն մենակ չի գնա։ Մենությունը հոգեկան խանգարման կհասցնի նույնիսկ ամենաամուրին։ Ես չեմ կարողանում հաշտվել մեր ցանկի հետ։ Ես եմ կինն, ես եմ մենամյան, կարոդաց եմ։ Մեկը վախենում է միայնակ մնալ, մյուսը երազում մենություն ձեռք բերել։ Երկաթգծի պահապանն է ու այս գնացքի մշտական ուղևորը։ Կոլյապապն արդեն 10 տարի տուն չի գնում, կինը հենց այնտեղ մահացավ իր ձեռքերի մեջ։ Ասավ Կոլյա ջան, քեզի լավն է, ասավ ու քնավ։ Կնոջը հողին հանձնեց, թե չէ Կոլյապապը տնից դուրս եկավ ու չվերադարձավ։ Մեքենավարի հոգին նորից դեպի երկաթգից կանչեց, գնացքում ապրում է մենակ երեխաներից հեռու, սեփական թոռներին տեսնում է, երբ հուշերը մի կողմ է թողնում ու մտնում այն տունը, որ կնոջից հետո իր համար խորթ է դարձել։ Ու դուս եմ կար, չեմ, ասում մնա, պաբի ջան, երեխեքը շոյս պամին, այդ չեմ, դեն մեմ որ չկա կինս ընտեղ, դեն մեմ իրան կարաբատվան, կալ մեկը չկնմ ընտեղ, դունու ամեն չկա, իրան կամեն ծայն, ընտեղոքը մեմ հենց որ դեմ մենք չկա հետ եմ տարում։ Հայրականության մեջ եթե կինն է միայնակ մնում, ուրեմն նրան չեն ընտրել, հաջողակ չէ, տանն է մնացել, իսկ եթե տղամարդն է միայնակ, ենթադրվում է, որ նա հաջողակ է բիզնեսում, ապահովված է, միայն թե իր երկրորդ կեսին դեռ չի գտել։ Հայ տղամարդու պատկերացման մեջ չի տեղավորվում, ինչպես կարելի է ծանոթների ու նամանավանդ անծանոթների մոտ խոստովանել, որ տանջվում է մենությունից, թեև այսօր ծանոթության գրասենյակ դիմում են հիմնականում տղամարդիկ, նրանցից քչերը համաձայնեցին խոստովանել, որ մենակ են։ Տղամարդը երբեք ինքնական մենակ չի մնում, մենությունը հետևանք է, պատճառը ճակատագրական սերը։ Եթե կանեք հաշտվում են ճակատագրի հետ ու հարմարվում միայնությանը, տղամարդիկ դրանից մահուչապ վախենում են։ Միայնակ կլինի տղամարդը թե ոչ, մեծ հաշվով որոշում են կանայք։